ոստիկանների, սպաների, ծնողներին հարազատների փոխանան առանձին օպերայում, ասենք չոր մի հատ բողոքի ցույցանեն, որ իրենց երեխեքին ինչ է քանում ժողովրդի դեմ։ Դու երեխուն ասեր, Անի ջան, դանես դուրս չթող երեխուն։ Դե հիմա վերջը, ասի ծաճան մի գնա։ Ասեն մենք մեր գործն ենք անել, ես մեր գործով չի, սխալ է այդ գործը։